Արտակ թողարկման փողից եթերում է ազատությունը։ Ադրբեջանը Լեռնային Ղարաբաղի ուղությամբ սկսել է օթային եւ հրթիռային հարձակում, հրետապոծվում են նաեւ խաղալ։ Իմ ճամփին աղոթել ես, ու ինձ լուր սպասել ես, մայրիկ, քո զինվոր որդին եմ ես, սուրբողիս պաշտպան եմ ես, մայրիկ, կանգնած եմ հիմ ասաղմանին, ու նայում եմ լուր երկնքին, կարոտով է լեցված սիրտս, մայր իմ թանկագին, կանգնած եմ հիմ ասաղմանին, ու նայում եմ նոր երկնքին, կարոտով է լեցված սիրտս, մայր իմ թանկագին, իմ սուրբ մայրիկ, ես կգամ տուն, դու միայն լուր խնդիր ասում, հաղթանակած մեր Արցախը, սուրբ Արցախը մնական Ես կգամ տուն, դու մի այն լուր խնդրիր ասում, հաղթանակած մեր Արցախը, սուրբ Արցախը մնական լուր։ Վրեժկա դեռ լուծելու, Արցախն ենք ետ բերելու, մանջան, իշքան պետք է կկրվենք, մեր սուրբ հողը կպահենք, մանջան, Արցախը սուրբ հողն է հայի, պիտի գնանք մենք պայքարի, հայրունոտ մեր սուրբ վանքերը կանչում են հայի, Արցախը սուրբ հողն է հայի, պիտի գնանք մենք պայքարի, հայրունոտ մեր սուրբ վանքերը կանչում են հայիր, իմ սուրբ մայրիկ, ես կգամ տուն, դու միայն լուր խնդրիր ասում, հաղթանակած մեր Արցախը, սուրբ Արցախը մնական լուր, իմ սուրբ մայրիկ, ես կգամ տուն, դու միայն լուր խնդրիր ասում, հաղթանակած մեր Արցախը, սուրբ Արցախը Սուրբ հողն է հայի, պիտի գնանք մենք պայքարի, հայրունոտ մեր սուրբ վանքերը կանչում են հայի, Արցախը սուրբ հողն է հայի, պիտի գնանք մենք պայքարի, հայրունոտ մեր սուրբ վանքերը կանչում են հայի, իմ սուրբ մայրիկ, ես կգամ տուն, դու միայն լուր խնդրիր ասում, հաղթանակած մեր Արցախը,